Перед вами одна из самых популярных фотографий, обошедшая почти все мировые СМИ. Долгое время не было известно ни автора снимка, ни о судьбе персонажей на снимке. Известно было только то, что фотография сделана в Нагорном Карабахе в годы войны. Но Азербайджан не был бы Азербайджаном, если бы не сбезендирил фотографию X. Более того, что сбезендирил, даже разместил, и эта фотография красовалась некоторое время в учебнике по истории Азербайджана. И надпись под фотографией: «Азербайджанская мать провожает сына на войну». Однако все тайное становится явным рано или поздно. На фотографии изображен армянский солдат и азербайджанская бабушка. И в Европе оно стало символом гуманизма. Именно так она, эта фотография, долгое время подписывалась в европейских СМИ. С одним из персонажей фотографии поговорим сегодня и сейчас. Поэтому я приглашаю к экрану как армян, так и азербайджанцев, так как беседа будет довольно-таки интересная, любопытного содержания. Итак, тот самый бравый солдат из фотографии — Саркис Ацпанян. То, что ваша фотография с азербайджанской бабушкой в обнимку, вы знаете, что она очень популярна во всемирной сети, но наверняка не знаете, что вы были представлены в качестве азербайджанца, не армянина, а в качестве азербайджанца в азербайджанских СМИ. Скажите, какова история этой фотографии? Карваджари Азадакрман Жаманагатвазун, Азарнарин Ерек Твагани, Ереви, Ксанина, Ересун Мардин, Менг, Тевикел Баджар Корзоутюнен Скисел, Хайтни Лусанагар Адрбейджанзи Дадигет, Вориану Шейха Хануме, Шейха Хану. Адгина Хайтни Трубадуре, Ашух, Ор Панавису Тюнерасун, Крел Гардарчкиди, Дараджаначи. Բայց մի անգամից քարյակները կարողանում հորինել, ասել եւ այլն, ու շատ արդագաղ լավ գին է։ Ուրեմն 89 տարեկան էր այդ գինը 1993 թվականին, այսինքն այդ թվականին, երբ որ մենք Կարվաճարը ազդակրել ենք, ու քանի որ ես թուրքերեն էի խոսում, ինքը գարձեց մենք ադրբեջանցի ենք, ես ասացի ոչ, մենք հայ ենք, բայց ես լեզուն գիտեմ, ու ինքը զարմացավ, գարձեց որ մենք իրենց ինչ-որ բռնարարքներ վիդանենք, հա, խոշտանգումներ եւ այլն, երբ տեսա որ որևէ իրենց հանդեպ ճշտամանք չի գա, այլ մոտ 300-315 հոգի էր, ինչ էր քաղաքացիական անձեր, քյուղացի, գին, երեխա, տղամարդիկ, հա, բոլորին ավակեցին Կարվաճար, շատ խոշոր երկու հատ դուն, ասենց, բավականին մեծ, տեղավորեցինք դա ամեն ինչով, այսինքն ինչ կա չի գա դա մեջ, հաց կար շատ ուտելու, եւ այլն բանկաներով պատրաստված ամեն ինչ, ասենք ես ամբողջը ձեզն է, ձեզ մենք դիմել ենք, որ գարմիր խաչը կա դանի, այսպես ասած, բան, գիրովաբաց, հա, կանձակ, ու հանգիստ եղեք, ձեզ որևէ վնաս ոչ մեկը չի դա, ապահով եք եւ այլն եւ այլն։ Այս գինը իրենց ամենահայտնին էր, այս գնահատ էին անընդհատ խոսում, հա, ես այդ ժամանակ ասի, ինչու ասի քեզ անտեղ ասենց հետաքրքրություն կա Շեյխա Խանում, ասում է ես աշուղ եմ, ասենց բաներ եմ կրում, ու իրենք սիրում են այդ բաները, ու սկսավ հենց այդ ժամանակ ալ հայերի, ադրբեջանցիների բարեկամության մասին քարյակներ, այսպես ասել, հա, ու նրանք կա նգարահանված, ինքը ասում է, ու ինքը ասում էր, որ Վարդենիսում Պասար Եչեր էր ասում ինքը, Վարդենիսին մեր, ինքը շատ բարեկամներ ունի, ծանոթներ, ու ինքը հայերի հետ շատ մոդիկ է եղել, ու ասում էր, հայերը որ հիմա եղել են այստեղ, դա բռնազավթուն չի, քանի որ սա հայկական դեղ է, ասում են մեր քյուղի քերեզմանադան մեջ, այդ քերեզմանի քարերը որ կա, վրան հայերեն է կրած։ Այդ ընթացքում Ֆրանսայից 2-3 լրագրողը կան, եւ Ռիա Նովոստի ռուս, մի հատ դղա եւ աղջիկ, 3 ադալ Աժանս Ֆրանս Պրես եւ Լիբերացիոն թերթի աշխատակիցներ, 2 հատ հայ լուսանկարիչներ, մեկը Զավեն Խաչիկյան, որ այդ ֆոտոն արել է, հայտնի լուսանկարը, մյուսը մեր ուրեմն Ռուբենը Մանգասարյան, լուսահոգի, արդեն չի գա, էլի լուսանկարիչ, ուրեմն բոլորով իրար հետ ժուրնալիստներով հարցազրույցներ են անում, հայերը ինչպես են վերաբերվել ադրբեջանցիներին,
ինչ քյուղեր կան, քանի մարդ կա եւ այլն, իմ հետ հարցազրույց էին անում։ Այսպես ես ազերբայջանցիներն հավաքվել են բան, ասում է իրենք են ելույթ ունեցել այդտեղ, պատմել են որ մենք իրենց անդեմ շատ մարդկային ենք եղել, որևէ բռնաճնշում չի եղել, հա, ու իրենք զարմացել են որ մենք այդքան մարդկային ենք վերաբերում իրենց անդեմ, ու ասում էին այդ գինը հատկապես Շեյխա խանում ասում էր որ եթե դուք մեր հետ փոփոխվեր մեր դերերը անցնեիք ազերբայջանցի զինորներին ցերկը հիմա ձեզ մորտած կլինեին բոլորը անտամադած խոշտանկած եւ այլն եւ այլն ու ես ասի դին ես գիտեմ անցյալների մարաղա մարաղա մարդագերտ ուրեմն մենք գործրեցինք մի քյուղ մի օրվա համար ու մեկ օր հետո ելենք վերցրել այդ քյուղը ես ինքս դեսել եմ ինչպես են անտամադել մեր ձերերին կանանց երեխաներին աչքերը հանել ականջները գդրել գլուխը գդրել եւ այլն եւ այլն այդ ամբողջ ողբերգություն ես անցամբ ապրել եմ ու նաեւ նկարահանված նյութ կա ես դա շատ լավ գիտեմ մոդավորապես 1 տարի առաջ էր 9-10 ապրիլ 92-ին մարաղայի ճարտերը ու ասեցի հիմա այստեղ դեսած զինվորներից մեջ մարդիկ կան որ մարաղան դեսել են ու դեսում ես մարաղան դեսած ապրած լինելով հանդեր ձեզ հանդեր ոչ մի թշնամանք չունեն որովհետև մեր հրամանատարները հատկապես իմ մեջ եղած զինվորական խումբը Լեոնիդ Ազգալդյանի գլխավորության բազմադրական բանակ մեզ դաստիարակել է որ պատերազմը խաղաղ բնակչության գործը չի պատերազմը զինվորին զինվորիդ է գրիվն է այդալ եթե ցերկում զենք կա անզեն զինվորին նույնիսկ չի կարելի ցերկ բարձրացնել կամ սպանել կամ ինչ որ գործողություն անել ռազմական իրավիճակի մեջ եւ խաղաղ բնակչությունը դժազն է այդ իրավիճակում պատերազմում լինի հայ լինի թուրք լինի այլ ազգի էջ կարևոր չէ խաղաղ բնակչությունը որևէ թերագադարում չունի եւ պետք չէ դուժի պատերազմից սա մեր հրամանատարի Լեոնիդ Ազգալդյանի քաղաքարով այսպես ասած դաստիարակված զինվորի մոդի միտքներ Պարեբախտը բար կարվաճարի ազատագրությունը դա մենք բարդական ենք ազատագրական բանակին թե Հայաստանի կողմից մուտք գործող ռազմական դարույցը թե Լեռնային Ղարաբաղի մարդագերտի շրջանից եկող խումբը հենց ազատագրական բանակի զինվորներն էին որ արդեն 29 թե 30 մարտին ազատագրված էր Քելբաջարը հա իրադղան այդ գնդակը հենց հարազատ որդին եղել են Քելբաջարի միլբեդը միլիցիայի բեդը Ունեցել է 5 հատ որդի, 2 աղջիկ այդ գինը։ Ու ասում եմ ես զարմանում եմ, իմ երեխեք ինձ թողեցին փախան, իրենք գնացին։ Ասում եմ դուք մեզ ասում եք որ դուք երբեք ձեր գանանց երեխաների մայրերին չեք թողնի։ Դուք միշտ անընդհատ խաղաղ բնակչությանը հանում եք վտանգավոր զոնայից, հետո նոր զինվորներն են այդտեղից հեռանում։ Ասում եմ ես չեմ հասկանում, իմ դղան ինձ թողեց գնաց, դուք մամային գտողեիր, ասում եմ չէ։ Չէ, իմ դղան ինձ ծողեց գնաց, շատ նեղում էր դրանից, ասում էր խոսք եմ նալիս, ես եթե գնամ, ասում եմ եթե մորն եմ, դուք դուք պիտի գնաք հանգիստ եղիր, մենք ձեզ մադով չենք կպնելու, հավատա դրան, որ դու իմ համար ոնց որ իմ մայրս ես կամ դադս ես քեզ հետ ի՞նչ գործ ունեմ, դու ի՞նչ մեղք ունես ես ամբողջի մեջ, դու կգնաս, կգտնես քո դղաներին, աղջիկներին, նորմալ դաբրեք թարցյալ ձեր ընտանեկան բարականերով, Եթե ուզում եք չգնալ, մնալ այստեղ ձեր դուներում, խնդրեմ, մնացեք, շարունակեք։ Ա իրար հետ ուզում եք շարունակել։ Կարող եք, я знаю, до сих пор живут азербайджанские некоторые семьи пожилые։ Ա ես շնորհազ միամ մեգին դեմ մնացած հետ չեմ հանդիպել, բայց այսին դա մեզ համար շատ նորմալ էր, որ նա այդ մարդիկ այդտեղ ձմել մեզացել են, թող ապրեն այդտեղ, մեզ որևէ այդտեղից բան անբավարարություն չի գա։ Ա խնդիր չի գա։ Իրենք էին ցանկանում գնալ ու ասում են մենք ուզում ենք գնալ դա նորմալ է մեկը աղջիկ ունի մյուսը դղան եղբայր ուզում է իրենց յուրայինների մոտ գնա հիմա դա իրենց որոշելիքն է ու երբ որ Գարմիր Խաչի եկավ արդեն ավտոբուսներով բաներով որ բիլի բաժանենք իրարից այս կինը հանդատվել էր ինձ ու հոնկուր-հոնկուր լացում էր շատ ասես սրդած ասում եմ Շեյխա խանում գնում ես քո որդիների աղջիկների մոտ Ուրախացիր դրանից, որ ձերոնց մոտ ես գնում։ Սմայո, մերոնց մոտ եմ գնում, բայց դուք մեզ ավելի մարդկային վերաբերվեցիք, ավելի հումանիստ վերաբերվեցիք, քան իմ որդիները, յուրայինները, ես դա չեմ մոռանա ու այս ճշմարտությունը ասելու եմ։ Ես կարող եմ ասել, որ այդ բադվավոր գինը, շատ գարգին գինը, Շեյխա խանումը,
գնաց իրան յուրայիններին կդա գիրովաբատ, հա, վրանի մեջ էին ապրում, վրանային քաղաքում, ու Եվրոպայից գնացած գինո նգարահանոխում լրակողների, իր հետ հարցազրույց էր արել, ու ինքը պատմել էր ամբողջ իրողությունը, ոչ մի սուտ, ոչ մի գեղձիկ, ասում էր, որ հայերը գարկի մարդիկ են, հայերը մեզ հետ վերաբերվել են չափիստուր հարկալիր, չափիստուր սիրով, ու ասում էր, որ մենք մշակույթի շատ մեծ տարբերություն ունեցող երկու ազգեր ենք, ուրեմն ադրբեջանցին շատ-շատ պետք է, որ հային հավասարվի քաղաքագրթության աստիճան, ցիվիլիզացիոնի իմաստով էր ասում, այդ իր հետ հարցազրույցները Եվրոպայի պարլամենտ Ստրասբուրգ ցույց է տվել շատ մեծ բանում, ու կարող եմ ասել, որ մենք Քարվաժարի ազատագրումից հետո, որ շատ մեծ, այսպես ասած, աղմուկ էր բարձրացրել այդ ադրբեջանական պետական մեքենայի բանը, պրոպագանդի աշխատանքները, որ հայերը Քելվաճարը վերցրել են, 60,000 բադանտ են բաղում, 30,000 զոհ կա, բոլոր դեղերում չարտ եւ այլն, ու հանգարց հագարակը, որ հայերը, ադրբեջանցիները որևէ վնաս չեն տվել, խաղաղ բնակչությունը հերացել է, ովքեր մնացել են ռազմակերի կարգավիճակով հանձնվել են, տարել են իրենց երեխաների մոտ, ու այդտեղ գտնվողների հետ մենք հարցազրույցներ ենք արել, ոչ մի խնդիր չկա, թե հայկական կողմում արել են այդ հարցազրույցները, թե գնալուց հետո ադրբեջանի հատվածում, ու նույն բաներն են ասում այդ մարդիկ, չեն սդում, չեն գեղձում, ադրբեջանի կառավարական շրջանակները շատ նեղվել էին դրանից, որ իր ժողովուրդը հայերին ի նպաստ ճիշտ բան ասում, իրականություն ասում. 17 ապրիլ օրը Լիբերացիոն թերթը Ֆրանսայում այդ նկարը տնում է եւ պատմում է պատմությունը, դա հումանիզմ է պատերազմի ժամանակ խորհրդանշում, ու ասում էին, որ ոչ մի չարտ չի եղել, մենք տեսել ենք քյուղ առ քյուղ, մանենք եկել ամբողջ Քելբաջարի շրջանը, 3 թե 4 օր մնացին այդ ժուրնալիստները մեր հետ, ու ես թարգմանիչ էի անցան ֆրանսերենի իմացությամբ իրենց, հենց հաջորդ օրը, մեկ օր հետո, Լիբերացիոն թերթում այդ լուսանգարը եւ այս պատմությունը դպակրվում է ֆրանսերենով, այդ օրը հենց Թուրգուտ Օզալի մահացած օր, Բաքվից էր եկել Թուրգուտ Օզալը, ու մահացել էր, ուրեմն նրա մահվան լուրը դվող օրը, այդ նույն նկարը, մեկ օր առաջ Ֆրանսայում թերթում դպակրված նկարը, դրել են այս անգամ ուղիղ հակառակը, հայերը չարտարար են, գենոցիդի են ենթարկում թուրքերին, ադրբեջանցիներին, ամենամեծ վայրակություններն են անում, այդտեղից փախած դադիգը իր թորանը, այսինքն ես այդտեղ թարնում եմ Շեյխա խանումի թորը, թորանը ասում է գնա հայերից վրեժ լուծի, ֆոտոն է դրել. Ուրեմն այս ֆոտոն դեսնում եմ քույրս թուրքական թերթում, զարմացած ասում է, սա իմ եղբայրս է, ինչ թե թուրք, զարմացած է, սկսում է զանգել եղբորս, մամայիս, մնացած է, որ էյ, Սարգսի նկարն է դա, մամա, նայ բան, ասում սուս, թուրքերը ճիվանան, որ թուրքերը իմացած Սարգսի հիմա գնացել է Ղարաբաղ, բան, արդեն մեզ համար լավ չի լինի եւ այլն, ինչեւ է, այդպես, ու անցնում գնում է, հետո այդ նույն ֆոտոն մեր մոտ, ուրեմն քրագանության տասակերտ ունենք երեխաներին, սովորացում են 4-րդ դասարանին, մի հայտնի բանաստեղծություն կա, մոր ցերկերը, բարուր սևակ, հա, բանաստեղծին պատկանող, այդ բարուր սևակի մոր ցերկերը, բանի տակ խորհրդանշականորեն ադրբեջանցի դադիկի ինձ այդ ողջակուրված ցերկերն է, այսպես դրել մոր ցերկերը, եւ պատկերացնում եք Հայաստանում երևի մի 2 սերունդ կոնե, հա, այդ 94-95 թվականից սկսած այդ ֆոտոյի, այդ բանաստեղծության, ուրեմն բանով է մեծացել դաստիարակությամբ, ու երբևէ չի իմացել, որ այդ գինը ադրբեջանոյի է, որ թուրք է, որ հայ չի, իբրև մոր ցերք է ընկալել դա, հասկանում եք, սա հայի տեսակն է, մեր տեսակը, ծրողի հագարակը, Բաքվում, Ադրբեջան, նույն ֆոտոն, էլի պատմության դասագրքերում երեխեքին սովորացնող այդ գեղձ և սուտ պատմությունը, տնում են իբրև իրենց հերոսը, ազգային հերոս, որ դադիկն է, որ հայերի թե մարդն չէր, այսինքն ես, մի մարդ թե թուրք է դառնում, թե հայ, հիմա միջազգային կարգի խաչը Ժնև, թե Շվեյցարիա, այդ ֆոտոն միլիարդներով դված է շատ, օրացույցեր կան, բրոշյուրներ, տարբեր լեզուներով, ադրբեջաներեն, հայերեն, չգիտեմ, հնդկերեն, բոլոր լեզուներով աշխարհի, ես էլ ունեմ այդ օրինակներից ինձ դվել են, ուրեմն 94, 95, 96,
98 եւ երևի մի անգամ ալ 2000 թվականներին աշխարհի մասշտաբով այդ ֆոտոն ընդրվել է բادرազմում մարտահրավերությունը, հումանիզմը լավագույնս խորհրդանշող ուսանողը, հա, որը ես շատ մեծ բադիվ եմ, համար նման այսպես ասած ուսանողարի ուրեմն մեջ լինելու հանգամանքով, որ այդտեղ ես ներկայացնում եմ իմ ազգը, այդտեղ հայն է, ոչ իմ անձս, հայի դեսակն է, ու շատ ուրախ եմ, որ աշխարհը տեսնում է հային, հասկանում է հայի որակը, հայի դեսակը, եւ դա միամ հպարտություն է ուրեմն գալիս ինձ, որ ես հայ ազգին պատկանող ինչ որ մարդ եմ, կարևոր չէ որտեղ եմ ծնվել, ինչ, բայց ֆոտոյի պատմությունը դա է։ Ուրեմն այս ֆոտոյի պատմության մասին գա նկարահանված երկու ֆիլմ, մեկը վրացիներն են նկարել Թիֆլիսում, մյուսը Հայաստանում նկարահանված ֆիլմը, ու շատ տարածված աշխարհում, մեկ շատ ծանոթ է, հանրազանոթ արդեն հանրային ֆոտոյը, ու բոլոր դերերում բարեբախտաբար այս իմ պատմածս, այսին իրականությունն է փոխանցվել։ Ես զարմացել եմ, երբ իմացա, որ Բաքվում դասագրքերում այդ նկարը իբրև Թուրքիա դպագրվել է, ադրբեջանցի մի աղջիկ էր դա բացահայտել, մտել էր YouTube, տեսել էր, որ չէ, հայերեն եմ խոսում ես, ասել էր, բա այդ քրքերը ո՞վ են, մենք մեզ ասել, իբրև ադրբեջանցի գիտեն այս տղային Քելբաջարից, մարդը Ֆրանսայից է եկել, կամավոր բան, ու իր դասադուհին էր ասել, դասադուհին իր դնորենին, եւ գրթության քիտության նախարարությունը Բաքվում գործեր հարուցել եւ այդ ամբողջ քրքերը հավաքեցին իրենք, որ աման այդ սխալ բանը աշխարհը չի մանա, խայդարակ դնեն իրենք, որ այս ասոցիանի գեղձում են պատմություն, այսպես դա է։ Ամոց քաջիցի много ли было в Азербайджане в то время, во время Карабахской войны, брошенных мирных жителей азербайджанских, азербайджанских сел, которые входили уже армянские войска и вот находили там вот этих брошенных вот этих вот азербайджанских семей. Երկուտեղ եմ ադրբեջանցիների հետ շփվել ինքս բادرազմի ընթացքում, առաջինը Խոջալու 92 թվականի փետրվարի վերջին, ես Խոջալուի դեպքերի ժամանակ չեմ եղել Խոջալու, եղել եմ Մարտակեր, բայց 1.5 օր հետո, որ Խոջալան արդեն ազատագրված էր, եղել եմ Ստեփանակերտ մայրաքաղաք։ Ուրեմն Ստեփանակերտում նրանք մեր դպրոցներում էին դեղավորվել, շատ 600-700 ոքի են, գին, երեխա, դղամարդ, ամեն մարդ, շատ այս քաղաքացիական մարդիկ էլի, որ զինվորական չեն, ու մեծ մասը մեզ կետ էր նրանց, մեզ հետ, հա, Աջարիայի ժամանակից օրեր, ախալսկա թուրքեր, որ թուրքերն են ասում, ժամանակին երկրորդ աշխարհամարտին Ստալինը իրենց միջին ասե ակսորել այդ մարդկանցից են մեսխետները, ու թուրքախոս են, այսօր թուրքերենին եմ դիրավետում, հետերնին շատ խոսել, չափից դուրս, ասում եմ, հայերը ձեզ ինչ արեցին, ասում եմ, հայերը մեզ բան չեն արել, մեզ արել է ազգային ճակատ կար, որպես Էլչիբեի մի խումբ, որ այդ ժամանակ իշխանություն չէ, իշխանությունը Այազ Մուտալիբովն էր, երկրորդ նախակա վարչակարգը, իրենք չեն մեղադրել հայերին, այս Էլչիբեին է դասավորել իրանց այսպես ասած ազգային ուղղվածությամբ, որ հետո նախակարգ դարձավ, Խոջալուի հաշիվին ինքը նախակարգ դարձավ, երկրում հեղաշրջում արեցին ու իշխանությունը վերցրեցին, հենց իրենց մեղքով եղել, ասում են հայերը մեզ կորիդոր են թողել, ասեն դուք կարող եք հեռանալ Աղդամ, ոչ մի մարդ ցեզի չի գտնելու, եւ ասում են մեր բարեկամները սկսան նրան բոլորը, ասում են մենք էլ էինք ուզում նրան, մեզի չթողեցին, զինվորական ադրբեջանցիներ, ճոգատներ, այստեղ պիտի մնանք, գրվենք հայերի դեմ, մա հայերը մեզ չեն գրալու, ումտեմ գրվենք, երեխա, մայր, մենք խաղաղ բնակիչ ենք, մեզի խապեցիք դուք անից միջին ասիայից, հա, իրենց միջին ասիայից են բերել Ադրբեջան, ասել են Բաքու պիտի դեղավորեն, խապել են, հետո ասել են Գիրովաբադ, էլի խապել են, բերել են Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղ, հա, ուրեմն եւ այդ Խոջալուն Ստեփանակերտին շատ մոտիկ մի հատ բզդիկ քյուղ սկսել են մեզ ասել այդ բնակչության հաշվին, մի երկու դարում ահագին շենքեր, շինություններ շատ, եւ բնակչությունը, որ Ստեփանակերտին հագագշի, ուրեմն Շուշին ադրբեջանցիների ցերկում էր, Շուշից են գրագել Ստեփանակերտի վրա եւ Խոջալուից, երկու գրագի առանգում են մնացել Ստեփանակերտը շատ երկար ժամանակ, Խոջալուի ռազմական գործողությունը շատ քրակետ կատարված գործողություն է, որտեղ գրեթե զոհ եւ վիրավոր չի գա, բայց կա խաղաղ բնակչության զոհ հետ,
որոնք դեղի են ունեցել Աղդամի տարածքում, ոչ այդ տարածքում, Խոջալիում չի եղել, Ջանաբարին չի եղել, եւ բարեփոխտաբար այդ ժամանակ այդտեղ Չեխիայից, Պրակ, նկարահանող դիին է եղել, նկարահանել է եւ միանալ ադրբեջանցի դղա, նկարել է այդ ամբողջը, թե իրենց այդ սպաման վայրում, որ արդեն ադրբեջանցիների վերահսկողության դակ եղած հատվածն է, թե դրանից մեկ օր, երկու օր հետո նայել է, որ սրանց անդամը հատել են. Երկու առաջ նկարը համազ միտում աչկերը դեղն է, ագանչը, ամենը մարմին է, ու մյուս օր արդեն չի գա, այդ աչկերը հանած, ասում են հայերն են հանել, հայերը ոնց կարող են գնալ Աղդամ, Աղդամի տարածքում այդ մարդկանց աչք հանող այդտեղ գաներ էլ իր ծերքն էր այդ բանը, 92 TV փետրվարի վերջ մարդ, երկար ժամանակ այդ իրանց հետ զրուցել եմ այդ խաղը, ու ասել եմ, որ հանգիստ եղեք, մի վախեցեք, ձեզ բոլորիդ կուղարկեն ուր ուզեք, խնդրում եմ մեզ Ադրբեջան մի ուղարկեք, Ռուսաստան, Ռուսաստան, իրենք չէին ուզում Ադրբեջան գնալ, ուզում էին Ռուսաստան գնալ, ուզում էին, դա ձեր ցանկությունն է, դուք պիտի որոշեք ուր ուզեք, բայց ձեզ կուղարկեն, ու երկու ամսվա մեջ բոլորին, ինչ կա մարդկա, մեկ հոգի չի մնացել, շատ նորմալ ուղարկած են և իրենք գնացել են, մեծ մասը Ռուսաստան, մի հատված նաև Ադրբեջան, որտեղ ազգականներին էին փնտրում, որտեղ ինչ է բան, այդտեղ եմ շփվել. Երկրորդ հատվածը Քելբաջար եղել իմ համար, ու շատ խելոք մարդիկ են եղել, ինտելեկտուալ, դպրոցի դնորեն, դասադուպան, եղել են ավարներ նրանց մեջ, ավար, լեզգիններ, թալիշներ, ու իրենք ասում են, մենք ադրբեջանցի չենք, բայց իրենք մեզի չեն տողնում, մենք մեր կուլտուրայով, մեր պատմական իրողությամբ ապրենք, իրենք ասում են, դուք թուրք եք, ադրբեջանցի եք, զորով մեզի ադրբեջանցի են սարքում, դա իրենց պատմազներն էր, որի մեջ կար բժիշկ, երկու հոգի, շատ նորմալ մարդիկ են. Հետերմին շփվելուց հասկացա, որ ամբողջ այդ Ադրբեջանը մի ազգերի կոնգլոմերատ է տարբեր ազգությունների, եւ ադրբեջանցին ամենափոքրատիվ հատվածն է ինքը, բայց փոքր հատված լինելով հանդերձ կարողացել է մնացած բոլոր ազգություններին լրացնել, իրենց ազգային ինքնությունը գողանալ իրենց մեջ, լեզգին իբրև լեզգին չի, ավարը ավար չի, այդպես, ու թավիշներն էին հատկապես շատ նացիոնալ գեցված գնում, ասում է, հայերը բադվավոր մարդիկ են, առաջինը իրենք ըմբոստացան ազատության համար գրիվի ելան, մենք ելենք ելնելու։ Երրորդ եւ վերջին անգամ ես Մարդագերդի շրջանում այդ փախումների ժամանակ տեսանք ցերկերը վերը բարձրացրած ավտոմատը գցելու, մարդիկ քայլում են մեզ, մենք զարմացած էինք, սպասում ենք զենքերը, երբ որ եկան հանձնելեցին, մենք չենք կարող արդեն ռազմակերի եւ մարտահանսումը վերցրեցին, նրանց մեջ կար մի երիտասարդ տղա, Ֆայիկ անունը, որը 19 տարեկանների, ինքը 21 տարեկան էր, երբ որ մենք իրեն վերցրել ենք Մարդագերդ, այդ տղան եղել է սիրողական բոքսի չեմպիոն Ադրբեջանի, շատ լավ տղա էր Ֆայիկը, բոյով, հսկա, միատ շատ սիրունադես տղա, երկու տարի ապրել է մեր հետ, երկու տարի այդ տղան, 94-ից մինչև 96-ի վեր, 97-ին ուղարկել են իրեն ու չէր ուզում դնալ Ադրբեջան, ասում էր ինձ ուղարկեք բան, այդ տղան մեր հետ ապրել է հավասար զինվորական մասում, ռազմակերի, զինվորական մեր բահեստի բանալին իրան մոտ, բոլոր զենքերը զինամթերքների, ինչ ունեք, պատկերացում եք, եթե Ֆայիկ ուզեր մեկ անգամ Լուցկին նար, մենք օդ էինք տրակել մոտ 300 զինվոր, բայց մենք ետ կանեինք վստահում Ֆայիկին, մենք, որ ոնց որ հայ լիներ, մեզնից մեկը լիներ, հայերը նսկանչելի սովորեց շատ լավ, ու ոնց ասեմ, մենք չէինք մեզնից տարբերում էլ այդ Ֆայիկին, ու ինձ այդ շատ մոտիկ էր Ֆայիկը, անընդհատ ասում էր, Աստված գիտի իմա մամաս ուր է, ինչ է մտածում իմ մասին, ասում եմ, Ֆայիկ, մամատ գիտի, որ դու ապրում ես, չես մերել, մենք նամակ ենք գրել Կարմիր խաչին, Կարմիր խաչը դարել մամայի տվել է, ինքը գիտի, ինքը քեզ սպասում է, դու հանգիստ եղի, բան, ասում են, ինձ մի ուղարկի Ադրբեջան, Ադրբեջան ասում է, մենք որ հանձնվել ենք, ասում է, սրանք դավաճաններ են, չէ, որ գնում հայերին անցում են, փոխանակ գրիվան են, ասում է, ինձ ասում է, պարոն Սարգիս, սա մեր գրիվը չի, սա ձեր հողն է, մենք գիտենք, այս քյուղերը, այս արդերը, այս եկեղեցիները ամբողջը ձերն են, դի ասում է, բոլոր Ադրբեջանը գիտի, գիտի, որ Ղարաբաղը դա հայկական հող է, ասում է, մեզ ուղարկում են ուրիշի հող, մենք գալիս ենք Զավթիչ, ասում է, Զավթիչը հասկանում է, որ այդտեղ Իրանը չի, մենք հասկանում ենք, դուք ոնց եք գրվում ձերը պահելու համար, եւ դա շատ նորմալ է, եթե դուք ասում եք ինձ հարցակվես, մայրս, քույրուսներ, ես կգրվեմ, որ իմ դունս պահեմ, դու էլ անում ես նույն բանը, մենք այս կամ բանը հասկանում ենք, ասում ենք,
Панчик, пайзасум бедутюну ворошеле, вор эспис агрессиям, цез эстегиц вдари, эспанни, вонцор эгэле, у дирабеди эсан похчин, пайзасум зимворнеле, чен узум гриф. Парзавес храман энга дарун, узен чузен, азум мэр хэдэвум, баджит чогашнер га, ете мэн ед гнаэн, ирэн мэз гхпэйн, дэс эганг эстег, тук мэз чхпэцик, тук мэз баэцик мар. Цези ми пам батмэн фаикет кавла, шишмэлу бакутюне, шишмэлу. Шейха Хамуми Бакмутюнец ավելի քեղեցիկ, երբեք ոչ մեկին չեմ պատմել։ Սա երևի առաջին անգամը։ Ֆայիկը որ բոքսեր է եղել, սիրողական ամատոր բոքսի չեմպիոն։ Հա, սկանջերի դղա էր։ Ասի Ֆայիկ, մեր մոտ ժողովում մի հատ դղա կար, Լյովա անունը, շատ լավ դղա էր, Դոնբաս Լյովա էին ասում, իր բանը Ազագան անունը Դոնբաս էր, ասեցի Լյովան էլ բոքս է բարավել, դու էլ ճիշտ է, դու չեմպիոն ես, Լիովան չեմպիոն չի, բայց բոքսի մաչ խանենք այստեղ, մեր այդ զինվորական մասում։ Ասեց, հա, բայց ես չեմ կարող իրեն ձեզել, ասում եմ, ինչի համար, ասում եմ, ինձ կսպանն է, ոչ մեկը քեզ չի սպանի, Ֆրանսիայից ընկերներս են եկել, այդ ձեռնոցներից բերին բանի, բոքսերներ էլի, որ հակնում են, հա, ու հակուստ, բոքսի հակուստ, տարբեր քույների, ռինգ բերին, ռինգ, այսինքն սպաներով, մենք ռինգ սարքեցինք, ուրեմն ես թադավորն էի այդ գործի, որ երբեք բոքսի թադավոր չի եղել առաջին անգամ, այս ինչ որ պատմում եմ, լինում է 96 թվականի, 96 թվականի բան եմ պատմում, արդեն հրատատար է, պատերազմ չի գա, ու խաղա պայմաններ, բայց Ֆայիկը մեր զորամասում իբրև ռազմակերի ապրում է, հիմա ես ասում եմ հաստատ չեզոքը չէ, մարդը խնդիր չի գա, ասում եմ Ֆայիկ, եղել է մինչև այսօր մի հատ մարդ քեզի զուրաչկով նայած լինի այստեղ, որևէ խոշտանքում քեզանտեղ ձեր չար չէ, նույնն է, սիսա սպորտ է, բոքս, ոնց որ նորմալ, մնացի Մոսկվայում, բոքսի ես ելեր, Թիմացիտ Ախոյանը, քո այդ մյուս կողմում եղածը հայ է, Լիովա սկսեք, սկսան, հիմա այս Ֆայիկը մեր դղային ձեզում է, մեր դղան զինվոր է, և փոխհրամանատարն է այդ տեղի վայրի, Ֆայիկը խփելուց, այդենց է վախենում, կարծես չուզենա խփի, ես ասում եմ Ֆայիկ, բոքս, սա մաչ է, բոքսեր, հա, բայց վախենում է, կարող էր նակավ տանել առաջին բանում, չի անում, մերմ է վերապերում, որ վախենում ասում է Աստված գիտի հետո ինչ կլինի իմ հետ, ու արդյունքում հա, ամեն անգամ Լիովանը լսես մի քանի անգամ հարվածներ ու դերուցուտը ինձ է նայում, որ ոնց, թույլ տան, որ ես ազրբեյջանցին խփի, հային, զինվորին, քամանդիրին, զինվորական մասում սա նորմալ չէ, իրեն բանով, Զիլյովա, սա մաչ է, եղավ, սպորտ, մենք զինվորական մասում չենք, չեզոք կոդի է, մտածի Թիֆլիսում մաչ ես անում, այդ դղա, նորմալ, հաղթե ես Թուրքին, մենք գալ ուրախանան, ասենք տեսնում ես, հայ հաղթես Թուրքին, Ֆայիկը հաղթեց, իր բանով, իմացությամբ, սպորտի, հաղթանդամ դղա էր, հալալ լինի իր ապրոնցներին, բոլորը զինվորական են նայողներ, հասկանում եք, ինչ շոկ է սա իրենց համար, չէ, իրենք բադերազմում հաղթանակել են, ռազմակերի է Ֆայիկը, իր հայկական զորամասում Ֆայիկը ընկերական այսպես ասած տասավորված մի բոքսի մրցույթի ժամանակ հայ հրամանատարին կետին է դավալում, հասկանում եք, եւ ես գնացել եմ Ֆայիկի ձեռքը բարձրացրել եմ, ասել եմ, ես տղան հաղթանակեց արդար, ու ես այդտեղ բացադրել եմ, որ ժողովրդների միջև պրոբլեմ չի գա, ներքևներում, վերևներում է պրոբլեմը, իսկ վերևներ մեզ համար Բաքու, մեր իշխանությունները հայկական, ինչ Ստեփանակերտ, ինչ Երևան, երբեք չեն հրահարել պատերազմ, մենք պաշտպանվել ենք մեր հանդեմ ագրեսիոնը բանանելու համար, Ֆայիկը տարիներ հետո ուղարկեցինք Թիֆլիս, չուղարկեցինք Ադրբեջան, ինքը չէր ցանկանում, դեսա Ավի ստեփոր իվո նիկադա նի վիդելի ոչ, չէ, երբեք չեմ նսել, նույնիսկ ես իրեն հասցե եմ դվել Ֆրանսա, Հայաստան, ասել եմ, Ֆայիկ գկրես ինձի, բայց ցայն չէ լավ, չգիտեմ, երևի հանգամանքները չբերա, բայց իր համտեմ, ոչ միայն ես, մեր բոլոր դղաները, շատ մեծ գարոդով եմ ես, բաժանման օրը շատ լավ հիշում եմ, մենք դե շատ ենք էլի, պատկերացրու, 300 զինվոր Ֆայիկ արդեն գնում է, ոնց էր պատատվում ամեն մի զինվորի հետ, ոնց էր լացում ինքը, չեմ ուզում բաժանման, ասում եմ, եղբորը եղբորից բաժանես, ու շատ ազդվել էին բոլորս, որ Ֆայիկին դառնում են էլի հետ, հա, շշմելու բան էր այդ ամբողջը, մենք ապրել ենք դա բադերազմի ժամանակ եւ բադերազմից հետո, այսօր ասում եմ Ֆայիկի պատմությունը դա բադերազմի ընթացքում չէ, հետո է 96-ի, բայց 94-ի ապրիլ ամսին ենք մենք իրեն ռազմակերի վերցրել Մարտակերտում, ու ես ճանաչում եմ նաեւ այլ ռազմակերիներին այլ դեղերում, բայց ոչ մեր մոտ,
որոնց կենսագրության այդքան ծանոթ չեմ։ Ու սա մեզ համար շատ էական է։ Ու ծեզի միատ պան մի դպատմեմ, էլի շատ շշմելու պան։ Երբեք չեմ պատմել, բայց այդ կինը գա հիմա, Ղարաբաղ։ Ես մեկ անգամ Ստեփանակերտ ռազմական դեղում շատ սոված էինք, եկել էինք Սալյարկա վերցնելու դիզելային վարելանույթ, սոված ես էլ ճաշում եմ, նայում եմ միատ գին, այդտեղ սա 92 թիվի մայիս է, 92 թիվի մայիս է։ Իմ հետ երեք հոգի կամ Մարդագերտից են եկել, Մարդագերտ պիտի գնանք, նայում եմ միատ գին անյունում նստած, լացում է, ասես, ասեցի, քույրիկ ինչի համար ես լացում, ինչ խնդրի, ինքը այդտեղ փովր էր աշխատում այդ բանում, խոհանոցում, ռազմական խոհանոցում, ավտոբազայի տարածքն էր Ստեփանակերտ, այդ պապիկ տադիկը որ գա, դրա ուղիղ թիմացը ներքևում, ասեց, ես երեխայիս եմ գործրել, թուրքերը վարել եմ երեխայիս, ասի հետո, ասում էր, որ Խոջալուն եղավ, Խոջալուն. Ես Խոջալույում ասում այդ գրագների մեջից հանել եմ մի երեխա, այդ գինն է բան, հայ գինը, Ղարաբաղցի է։ Ասեց, ճիշտ իմ երեխայի դարիքի երեխայը, ճչում է, ասենց առանց գաթի, առանց մոր, հասկանում, փախել է իրան, նանիքի երեխային թողել են այդտեղ, զարմանալու բան, չեմ պատկերացնում մայր, որ իր երեխային թողի ինքը փախնի։ Ասում է, վերցրել եմ, չգիտե ինչ անել, հանեցի գուրսկս, սկսա գուրս տալ։ Ասում է, մոտ 20-22 օր, այդ երեխան մնացել է իմ մոտ։ Ասում է, սիրտս չդարավ, ասեցի, հիմա սրա մաման ինչպես է մղկդում իր երեխային մանգարից, չէ։ Մտածի, ասում իմ երեխային, որ իրենք սպաննեցին, մենք կոնե դեսանք, ասում է, սպանված երեխային, ինքը նույնիսկ չգիտի, մերել է, գա իր երեխան, մենք չենք կարող թուրքերի նման լինի։ Ասում է, ստեղի հրամանատարին խնդրեցի, ասեցի, լուրդը վեգել է ադրբեջանցիներին, Խոջալուն մի հատ փոքր երեխա գա մնացած, մոտավորապես էս ինչ բանի, ասում է, երեխանալ, ասում է, ես հետևի մասում մի հատ հետք ուներ, շատ գարմիր քույնի, հայտնի էր այդ են, ասում է, չես կարող շփոթել ուշեր, ամն չգիտեք, ազգանը չգիտեք, բան, դե ասում է, հանձնվեց, գտնվեց իր մայրը, մայրը ասում է, հանձման ժամանակ ինձ էլ են դարել, ասում է, եկել էր ինձ, փաթաթվելով, ասում էր, քույրիկ, դու ինչ կարգի մարդի եք, հա, դու որ երեխա ես կործրել, հա, փոխանակ վրեժի զգացումով լծվես և ընդարավես չնայես, դու իմ երեխուն գատ ես տվել, մեծացրել ես դրան, ես քեզ շատ շնորհակալ եմ, երբեք չեմ մոռան այդ բանը, ու ասում է, գնաց ես լաց ու գոցի մեջ, գինը շատ ցնցված է այդ բանից, ասում է, այդ օրվանից ամեն օր այդ երեխան, մայրը, իմ երեխան միտքս է գալիս, ես լացում եմ, ասած, այդտեղ, անգնում նստած, անցայն լացում էր, ես շշված էի ու պատերազմում այսպիսի պատմություններ որ կա, որ մարդը, մնում է մարդ, հատկապես հայ մարդը պատերազմում, մենք էլի հայերս, ցույց ենք տվել, որ մենք մարդկային ամենաբարձր որակ ունեցող ազգությունն ենք ու երբեք մեր մարդկային հատկանիշները չենք կորցրել, մարդ ենք զենքով, առանց զենքի, պատերազմում, առանց պատերազմում, որտեղ մենք այդքան ենք կորցրել, մենք գիտենք գորուստը ինչ բան է, դրա համար ես ադրբեջանցիների հանդեպ, երբևէ թշնամանք չեմ դածել, երբևէ, իրենց իշխանություններն է մեղավոր, իրենց իշխանություններն է այս ամբողջ խաղը դանում, Թուրքիան, Թուրքիայի իշխանություններ, բայց ոչ հասարակ ժողովուրդը, լավ գտներ, որ իրենք այս ամբողջը հասկանային, գիտակցեին ու խաղաղության համար ինչ-որ ճանապարհ գտնեին, էլի, որովհետև իրենք գիտեն, որ մենք երբեք չենք զիջի, հնարավոր չի, մենք առաջին անգամ մեր պատմության մեջ գործրած մի բան գտել ենք, մեր գտածը մեզ համար կանց է, դրա համար սպյուրքը Հայաստանը, Արցախը Քովկովի եկել, այս հենց, առաջին անգամ, մենք իրենց շնորհիվ Քովկովի ենք եկել, հասկանում են, իրենք են, որ այդպես են արել, որ ես Ֆրանսայից Հայաստան գամ, Հայաստանից Ղարաբաղ գնամ, խնդրեմ, շնորհակալություն ադրբեջանցիներին, որ ինձ Հայաստան և Արցախ բերեցին, այսպես ասած։ Это был Саркис Ацпанян, ну а мы на сегодня прощаемся с вами, до следующей недели, до свидания.